Երանի նրան, ով համարձակ կը լինի բաժանման պահին, երբ հոգին վախով հիւանդութիւններով բաժանւում է մարմնից, քանզի հրեշտակները գալիս են հոգու հետեւից, այն մարմնից բաժանելու եւ անմահ եւ ահեղ դատաւորի գահի առաջ կանգնեցնելու։ Մեծ է վախը, եղբայրներ, մահուան ժամին, երբ հոգին վախով ու տրտունջով բաժանվում է մարմնից։ Քանզի բաժանման այդ պահին հոգու առաջ հառնում են իր գործերը, բարի եւ չար, գիշերը եւ ցերեկը գործածները։ Հրեշտակները ջանասիրաբար շտապում են դուրս հանել նրան մարմնից, իսկ հոգին, տեսնելով իր գործերը, վախենում է մարմնից բաժանվելուց։ Մեղաւորի հոգին վախով է բաժանվում մարմնից եւ երկյուղով գնում անաչառ ատյանի առաջ կանգնելու։ Մարմնից հարկադրուած ելնելով ու նայելով իր գործերին, ահ ու դողով ասում է նրանց. «Մէկ ժամ ժամանակ տուէք ինձ, որպէսզի դուրս գամ»։ Իսկ նրա գործերը մի տեղ հաւաքուած պատասխանում են հոգուն. «Դու ես մեզ ստեղծել եւ քեզ հետ էլ կը գնանք Աստծո մօտ»։ Ատենք այս ունայն կեանքը, իմ սիրելի եղբայրներ, եւ բաղձանք միակ Սուրբ Քրիստոսին, մեր հոգիների ազատարարին։ Չգիտենք, եղբայրներ, թէ որ ժամին է մեր ելքը։ Ոչ ոք չգիտի բաժանման օրն ու ժամը, երբ անհոգ շրջում ենք եւ ուրախանում այս աշխարհում։ Մեզ հանկարծակի է բերում հոգին մարմնից առնելու ահեղ հրամանը, եւ մեղաւորը, որի հոգին լի է մեղքերով եւ արդարացում չունի, այն ժամին կը գնայ, երբ չի սպասում։ Ուստի եւ աղաչում եմ ձեզ, սիրելիներս, դառնանք ազատ եւ չկաշկանդենք մեզ այս ունայն եւ ժամանակաւոր կեանքի ծառայութեամբ։